Ողջունեմ ձեզ բոլորդ մեր բատվական փրկին Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, բարի եկացեք ձեր հորը դունը։ Փառք իր սուրբ անվանը, մեյևս ասված մեզ քաչալերեց, մեզ առաջնորդեց որքան գիր դունը, չէ՞։ Նաեւ գուզեմ ես հadouk ողջուններ մեր բոլոր սիրելի քույրերին եղբայրներուն, որոնք հերավոր երկիրները մեզ գեհդեվին։ Գմասնակցին Share գնեն, գգիսվին, կոմենտներ գկրեն, շնորհակալ ենք դերը ձեզ շատ օրհնե սիրելի քույրեր եւ եղբայրներ եւ դերը արադաբես օրհնե ձեր ծառայությունը։ Փառք իր սուրբ անվանը։ Հաջող այցելություններ գնեմ շաբթվա մեջ եւ ամենեն մնայուն այցելություններս մեկը իմ հարազատ քրոջս կովն է։ Ամեն Terevs երկու շաբաթը մեկ կերտամ գայցելեմ։ Իրարու հետ կխոսենք քիչ դերգություններու մասին ինչ կա ինչ չկա, բայց ընդհանրապես հոգեվոր զրույցի մասին կխոսենք, հոգեվոր նյութեր կփանանք։ Ասկե քանի շաբաթներ առաջ երբ կխոսեինք, սկսանք խոսելու երկնքի մասին։ Թե ինչպիսի վայր բիդելա եւ ինչպիսի դեր բիդելա։ Եվ այն ադենգիշեմ քույրս առաջարկ մրավսա եղբայրսավ Ասնույթի մասին չես խոսած երկնքի մասին։ Ինչպես կլա եթե օրմը խոսիս երկնքի մասին, կոնե քիչ մտահոգություն ունենանք երկնքի մասին։ Իրենսի խոսած եմ դարիներ, շատ դարիներ առաջ։ Բայց դերևս ժամանակն է որ մենք եւս խոսենք, որովհետեւ շատ կարեւոր նյութ է։ Այստեղ մենք 70, 80, 90 Ասված երկար կյանք 100 ապրիս, բայց հոն Հավիդյանը Սավիդենից է։ Այնտեղը որ պիտի ըլանք Հավիդենական է, Հավիդյանը Սավիդենից է։ Սոսիրելի քրոջս ճուզեցի առաջարկը մերժել եւ սկսալ որ մասին խորիլ եւ մտածել եւ փառքլա որ Աստծո խոսքի մեջ կան դերգություններ մեր Հավիդենական բնակարաններում մասին։ Գարտամ ցեզի Հովանու ավետարանի 14-րդ գլխուն առաջին համարեն քանի համարներ։ Ավետարանը Հովանու 14-րդ գլխուն առաջին քանի համարները։ Անուն հոր եւ որդվո եւ օգվից սրբո ամեն։ Սրդերնիդ չխրովի։ Աստծո հավատացեք, ինձիալ հավատացեք։ Սա ասողը Տեր Հիսուս Քրիստոսն է։ Իմ հորս դունը շատ բնակարաններ կան, ապա թե ոչ, ես ցեզի պիտի ասեի։ Հիմա գերտամ, որ ցեզի դեղ պատրաստեմ։ Եվ եթե երտամ ու ցեզի դեղ պատրաստեմ, նորեն պիտի կամ եւ ցեզ կովս առնեմ, որբեսի ուր որ ես եմ, թուգալ հոնլակ։ Իմ հորս դունը շատ բնակարաններ կան, Հիմա գերտամ, որ ցեզի դեղ պատրաստեմ, եւ եթե երտամ ու ցեզի դեղ պատրաստեմ, նորեն պիտի կամ եւ ցեզ կովս առնեմ, որբեսի ուր որ ես եմ, թուգալ հոնլակ։ Դեր օրհներ խոսքը, հրամեցեք։ Արդեն խոսքը որ գարտանք, գտեսնեմ թե ինչպես բոլորդ Այսպես հոգևոր բավարարություն կսկակ, չէ՞։ Ինչ քեղեցիկ խոսքեր էին, ինչ քեղեցիկ խոստում էր, որ Հիսուս ըրավ։ Ասավ գերտամ ցեզի դեղ պատրաստեմ։ Իմ հոգևոր դարիներու սկսնավորությանս 80-ական թվականներուն սկիզբները։ Այնադեն CD չկար, այնադեն USB չկար, կասետ կար։ Սուրբ Քրոցեն կացի եւ հոգևոր կասետներ կառնեի, որովհետեւ հոգևոր երկերը չգային հայերենով, անգլերեն երկեր գային հոգևոր երկիչը դեսա Դոն Ֆրանցիսկո։ Յետքը լսեցի որ մահացավ, չեմ գիտեր եթե ճիշտ է օտանավի արգած ունեցած եւ մեռած է։ Այս անձը շատ գեղեցիկ, այսպես western դպավորություն ունեցող, ստայլ ունեցող կասետ մի երկեր ուներ։ Երկերեն առաջ խոսքը ասավ Մինչև հիմա, սա ասածս 80-ական թվականներուն սկիզբներն է, մինչև հիմա օրիպես է, ագանչիս։ Ասա որ Աստված երկինքն ու երկիրը 6 օրվա մեջ ստեղծեց։ Եվ երբ մենք հիմա գնայինք Աստծո ստեղծագործության գհիանանք չէ,
Մեկ ամիս առաջ Մարալին հետ, Վանային հետ Նյու Զիլանդ կացինք։ Հիանալի փնություն։ Անոնք որոնք ներկա եղած են ոնդե գիտեն։ Հիանալի փնություն քեղեցիկ։ Գնայիս գսես, «Վաու, ինչ քեղեցիկ է»։ Եվ փնություն է, Աստվածը ստեղծած է։ Եվ գնայիս ստեղծագործության գհիանաս։ Եվ դոն գտարնա եւ գշարունակե գսե որ եթե գսե Հիսուս 14-րդ հովանուի մեջ ասավ գերտամ ցեզի դեր կբադրաստեմ եւ երբ որ դեր բադրաստեմ իդ կուկամ ցեզի կովս կառնեմ ասավ Հիսուսին երթալուն 2000 տարի եղավ Հիսուս աշխարհը 6 օրվա մեջ ստեղծեց եւ հիմա 2000 տարի է մեզ մե յուրաքանչյուրին համար դուն կբադրաստե գրնակ երևակայել թե ինչպիսի դեր կբադրաստե Հիսուս մեզի Wow չէ Մեկ հատ երևակայեցեք, այդպես կսենայեցեք։ Իմ հորս դունը շատ բնակարաններ կան, աբա թե ոչ ցեզի պիտի ցե։ Հիմա երթամ որ ցեզի դեղ բադրաստեմ։ Եվ եթե երթամ ու ցեզի դեղ բադրաստեմ, նորեն պիտի կամ։ Մեմը որ բադրաստելա իդ պիտի կա։ Դեր կշարունակե աշխատելու, դեր կշարունակե շինելու այն դեղը, որ ես եւ տուն Հավիդյանս Հավիդենից պիտի ապրինք իրեն հետ։ Ամեն։ Հալելույա։ Գիտեք Ինդիանայի մեջ, Ամերիկայի մեջ քերեզմանի վրա դա 100 դարվա 120 դարվա քերեզման մնե։ Այս քերեզմանին վրա խոսքը գրված է եւ վստահ եմ որ այս անձը որ առաջ որ մեռնի ինք բանջած է որ այս խոսքը գրվի։ Խոսքը սա է ամեն ինչ նոր գնեմ։ Ամեն ինչ նոր գնեմ։ Այս անձը հասկացած էր հավանաբար Ճշմարիտ քրիստոնյա մներ հասկացած էր որ իր վերջը այդ 2 մետր քառակուսի հողին դագը չէ սնդուկի մեջը չէ նույնիսկ սնդուկը փդի նույնիսկ իր մարմինը նեխի եւ հող դառնա գիտեր որ Աստված իրեն համար նոր փամը պատրաստած է եւ նոր փամը շինած է Անորամար գսե ամեն ինչ նոր գնեմ Աստծո հայտարարությունը իր քերեզմանին վրա ուզեց որ կրվի Հավատալով այն խոստումին որ Աստվածը սավ ամեն բան նորեն գշինեմ եւ գիտեր որ իր մարմինը հող պիտի դառնա որտերը պիտի գրձեն ուդեն բայց ինքը լավ գիտեր որ Աստված գրգին նոր պիտի շինե ամեն բան իրեն կյանքի մեջ այս անձը այս մեծ համոզում եւ հավատք ուներ Գիտեք սիրելիներ հավիտենականությունը գսկսի եւ վերջ ունի Եթե Սուրբ Գիրքը գարտանք գրնամ ասել որ այնքան շատ դեղեցություններ չկան անոր մասին բայց բավարար դեղեցություններ կան որ մենք գարենանք գիտնալ թե ուր պիտի անցնենք մեր հավիտենականությունը բավարար ինչ դեղեցություններ կան եւ այս դեղեցություններում մեջ մենք կտեսնենք թե որքան մեզի համար Փափակելի է լալ այնտեղ 1952-ին Ամերիկայի Սան Կատալինա գազինգա որ Կալիֆոռնիային ճիշտ իմացն է Այս գազին վրա են Ֆորնս Չադվուդ անունով անցմը ուզեց լողալ Եվ այս Սան Կատալինա գազին ուզեց մինչև Ձովեզերք Լոս Անջելեսի Ձովեզերքը լողա Եվ մոտավորապես 15 ժամեր լողալե ետք գեցավ Որովհետև բոլոր մեդիան գեհդեվեր իրեն առաջին անգամ լալով գլար Եվ հարցուցին թե ինչու համար գեցար Ըսա որովհետև չէի գրնար դեսնել Ձովեզերքը մշուշոդ էր Եվ չէի գիտեր ուր գլողամ անորամար գեցա Իրականության մեջ մեզի համար Ձովեզերքը դեսանելի չէ բայց մենք հավատքով եւ վստահությունով գիտենք որ Ձովեզերքը մեր հավիտենական բնակարաններն են եւ թեպի հոնգովինք չնայած որ հիմա մեր դեսանելի աչքերով չենք տեսներ չնայած որ շատ բաներ բղդոր են բայց եւ այնպես մենք գիտենք որ այդ ուղությամբ կերտանք ամեն քուրեր եղբայրներ ինչ պիտի լա երբ որ Աստված ցեզ մե յուրաքանչյուրին երկար կյանքի յետք
աչքերդ փագես եւ այսպես հանգարց աչքերդ փանած երկինքի մեջ անոր մասին խոսենք ինչու գուզեմ խոսիլ որովհետեւ երբ որ գահավադամ որ եթե այս խոսքերը քու սրդիդ մեջ դեր գրավե քու ցանկի նայված կրնաս փոխել այն դեղը ուր ասված մեզի համար պատրաստած է ինչ պիտի ըլլա առաջին բանը որ երբ քու աչքերդ փագես այս աշխարհին եւ փանաս հավիդենականության մեջ առաջին բանը Դեր Հիսուսին պիտի տեսնես Մեկ հատ կրնաս մեզի վիդեոմ բզդիկ վիդեոմը Լևոն եղբայրին խնդրեցի որ պատրաստե եւ մեզի համար աշխատեցավ պատրաստեց այսպես վերջերս սկսավ վիդեոներ կալու իմ YouTube-ի փանիս վրա եւ հարմար դեսա որ սի այսպես պատրաստություն անենք նայեցեք սա կարճ վիդեո կլիպը Անց որ երկինք պիտի հասնի առաջին բանը Հիսուս պիտի եւ զինքը այսպես քրգե եւ սե եգուր դղաս եգուր աղջիկս մդիր այն հավիդենական ուրախության որ քեզ համար պատրաստած եմ գիտեք մենք այս ցանկի մեջ Հիսուսի հետ կխոսենք գաղութենք չէ գաղութենք աչքերնից կոչած զինք չենք տեսներ Terevs հոգիով զինք գվայլես հոգիով զինք իր փորձառությունը գվայլես բայց աչքերդ չդեսներ իրեն գխոսիս հետը գուզես ժամանակ անցնել գուզես զինքը դեսնել այդ բոլոր փափակները որ մեջդ կան քեզ եսեմ վերջ պիտի գտնեն հոն զինք պիտի դեսնես Հիսուս պիտի կա եւ մեր բոլորին հետ պիտի ըլլա իր ներկայությունը բոլոր Սուրբերուն եւ բոլոր զավակներուն աստծո զավակներուն որոնք հավիդենականության մեջ պիտելան գիտեք բզիկ քննարկումը եւ դեսա թե մարդկության պատմութենեն աթամ եւ Եվային մինչեւ այսօր մոդավորապես երբ գիտնականներ հաշվարկած են ըստ Սուրբ Գիրքի եւ ներկա պայմաններուն մոդավորապես 80 բիլիոն ժողովուրդ պետք է ապրած լա մինչեւ հիմա Աթամեն մինչև հիմա 8 բիլիոն է բայց գիտեք որքան մեզնա աչափ շուտ կլա գրոթը բայց այն օրվն է մինչև այսօր 80 բիլիոնի չափ չեմ գիտեր աս 80 բիլիոնի մեջ են քանի դոգոսը երկինք պիտելա ասենք 1 բիլիոն մենք մեր կովեն թիվ մտնենք 1 բիլիոն Երևակայեցեք 1 բիլիոն ժողովուրդ Հիսուսի հետ եւ Հիսուսատ 1 բիլիոն աստծո զավակներուն հետ եւ աստծո ծառաներուն հետ պիտի լա հավիդյանս հավիդենից Գարոդդ վերջ պիտի գտնե Սիրականիդ պիտի երթաս կովը պատվիս Իմ հայրս գիտեք ավետարանի չէր այս վերջին դարիներուն ընթացքին երբ որ գլսեի իր քարոզները ամեն քարոզին մեջ անպայման չնայած ավետարանչական կքարոզեր բայց աս խոսքերը գսեր Մեմը որ երթամ երկինք Հիսուսին կով դեսնեմ իրեն բիդինամ ոտքերը բիդի համբուրեմ եւ բիցեմ որ ինչ մեջ շնոր քրիր ինձի կդար ոտքերը բիդի համբուրեմ Գուրեր եղբայրներ մեր գարոդը այնքան պիտի լեցվի, այնքան բավարարություն պիտի ունենանք Հիսուսը ունենալու, այս երկար դարիներ, որ այս երկրի վրա միշտ մեզի համար հոգիով դեսնելու գարելություն ունեցած ենք, բայց ոչ ֆիզիկական, ոչ շոշափելի, ոչ լսելի գերբով, այն ադեն հոն միասին պիտի ըլլանք։ Հիսուս երկինքին highlight-ն է։
Մնացյալ բոլոր բաները երկրորդական եւ երրորդական են։ Երկինք երթալուս մեծակույն փափակս եւ ցանկությունս այն է Հիսուսին միանամ, Հիսուսին հետ լամ։ Երբ որ առաջին անգամ երկինք երթաց, ինչ որ քիչ առաջ տեսանք, Հիսուս պիտի գա եւ այսպես բոլորիս հետ ժամանակ պիտի անցնե։ Որպես մեր դերը, բայց որպես մեր ընկերը, մեր փրկիչը մեզի հետ պիտի լա Հավիդյանս Հավիդենից։ Երկինք չեմ գնար խոսիլ առանց Հիսուսի մասին խոսելու։ Երկինքին իմաստը Տեր Հիսուս Քրիստոսն է։ Եվ շարունակենք։ Երկրորդ բանը որ պիտի ըլլա սուրբերը պիտի տեսնենք։ Սուրբքի մեջ այնքան սուրբեր կան։ Ես վստահ եմ, որ ցեզ մե բոլորը դալ շատերը շատ մը սուրբերը գսիրեք, բայց դերևս մեկ հատ ֆեյվորիտ ունիս։ Չէ՞։ Եթե ցեզ հարցնեմ ով է ֆեյվորիտը, ասպես ցեք մը հանե, ցեք մը ցույց տուր եւս է։ Այո, եղբայր։ Բոհոս Արաքյալը գսե եղբայր Արամայիսը։ Այո։ Հովանես Արաքյալը գսե Արաքսի քույրիկը։ Ուրիշ Թավիթը, Միրնակույրը Թավիթը գսե, հավանաբար որովհետև ինքը երկելու է պարապանելու շնորհք ունի, անու համար Թավիթը գնդրե։ Ուրիշ ով է ֆեյվորիտդ։ Այո, Նոեմի։ Աբրահամը, այո։ Եսայի մարգարեն գսե անին, այո։ Մովսես Աստծո ծառան եւ մարգարեն։ Լավ լուրը ինչ է գիտեք։ Բիդերտաս եւ իրեն հետ տեսնվիս։ Բիդի ասես որ ես քու մասիդ որքան գարտացած եմ, քու մասիդ որքան ուսումնասիրած եմ, ինչ լավ բան հրացես, ինչ օրհնություններու պատճառ դարձած ես իմ եւ շատ մսերունդներու, որոնք Աստվածաշունչը գարտացին եւ շարունակեցին գարտալու եւ օրհնվելու։ Յուրաքանչյուրս որ քու նախասիրած անձնավորություններ, հոգևոր հերոսները, որոնք Աստվածաշունչի մեջն են, պիտի երթաս եւ անոնց հետ հանդիպիս։ Դարիներ գարտացիր անոր մասին։ Հիմա աչքերդ պիտի տեսնե։ Բարև Դավիթ, ինչպես ես համբուրվել, պատտվել, ողջակուրվել, երկնքի մեջ ուրախություն պիտի լա ամեն մեր բոլոր մեր արարքները վերապորմունքներուն հիմքը ուրախություն պիտի լա։ Եվ Աստված պիտի թույլ տա որ մենք կարենանք բոլոր հոգևոր հերոսներուն հետ եւ նաեւ բոլոր անոնք որոնք քու ընտանիքիդ մեջ քու ասկականներուդ մեջ քու սիրելիներուդ մեջ հավատքի կյանք ապրեցան երկինք կացին քեզ մեռած երբ որ անոնք ցկեցին աշխարհը շատ ցավեցար սիրտդ կդրվեցավ գորուստ ունեցար ուրախ լուրը ինչ է գիտեք գվերամիանանք մեր ընտանիքին անդամներուն հետ երկինքի մեջ սուրբերուն հետ մեկտեղ լալով նաև մեր ընտանիքին անդամներուն հետ մեր բոլոր սիրելիներուն հետ որոնք մեզ մարած իրենց աչքերը փակեցին աշխարհի հավատարի եղան մինչև մա եւ դերոջը թակավորության մեջ եղան հոն անց մեգավ եւ հարցուց ասա որ պիտի ճանչնանք իրարու անշուշտ պիտի ճանչնանք երբ որ Հիսուս եկավ եւ աշակերտներուն Վերնադան մեջ անոնց մեջ երևցավ Հիսուսի դեսան եւ չսին որ ասիգա ով է գարձեցին թե ոգի է բայց ջանցան թե Հիսուս ինքն է ջանաչելի պիտի դառնանք իրարու անշուշտ ջանաչելի պիտի դառնանք եւ ցեզի ասեմ բոլորս ալ իրար պիտի ջանչնանք եւ թերևս այդ աստվածային Փարավոր մարմին կարողություն այն պիտի լա որ նույնիսկ ես չի ջանցած անցերուս ջանչնամ Դավիթը տեսնեմ որ չեմ տեսած Մենք նկարներով տեսերենք չենք գիտեր ով է Դավիթին թեմքը ինչպես է Պիտի գիտնանք թե Դավիթն է պիտի գիտնանք թե Մովսեսն է Եսայի մարգարեն է եւ այլն So հոն Հիսուս գետրոնը պիտի լա բայց եւ այնպես մեզի հետ պիտի լան շատեր որոնք շատ հաճելի մտնոլորտ եւ հարաբերություն պիտի ունենանք երկնքի մեջ քույրեր եղբայրներ Երորդ Բիդի պարապանենք
ու ծարայենք Աստծո։ Գուզեմ ցեզի հայտնության քրքին մեջ են 7-րդ գլուխը, հայտնության քրքին 7-րդ գլուխեն քանի համարներ գարտամ 7-րդ գլխուն 9-րդ համարեն 13-րդ համարը գարտամ ցեզի գսե անգե յետ կդեսա մեծ բազմությունը որ մեկը չեր գրնար համբրել բոլոր ասկերեն ու ցեղերեն եւ ժողովուրդներեն ու լեզուներեն հոց բազմ ասոնք չեմ 1 billion-ն հավանաբար բոլոր ասկերեն ցեղերեն Փառք Աստծո որ հայ ժողովուրդը ասկ է եւ մենք ժողովուրդ ենք եւ մենք ունենք լեզու սո մենք անանուց հետ բիդելանք ու լեզուներն որոնք աթորին արչև ու քարնուգին արչև գեցեր էին ջերմակ հանթերսներ հակած եւ ցերկերնին արմավենիներ բռնած եւ մեծացային գաղագեին ասելով փրկությունը մեր Աստծուին է որ աթորին վրա գնստի ու քարնուգին եւ բոլոր հրեշտակները որ աթորին ու երեցներուն եւ 4 կենթանիներուն բոլորդի կգեցեր էին իրենց երեսնուն վրա աթորին արչև ինգան ու Աստծո երգրբակություն ըրին ասելով ամեն օրտնություն ու փառք եւ իմաստություն ու կողություն եւ բադիվ եւ զորություն եւ կարողություն մեր Աստծուն հավիդյանս հավիդենից ամեն Եվ 15-րդ համարը գսե անոր համար Աստծո աթորին արչևին եւ իրեն գծարայեն ծորեգ ու քիշեր իր դաջարի մեջ եւ աթորին վրա նստողը իր վրանը բիդի դարածե անոնց վրա Բիդի փարապանենք եւ ծարայենք մեր դերոջը Բիդի մեծարենք իր անունը մեծակույն հաջույքը քու եւ իմ երկինքի մեջ փարապանություն բիդալա Հիմա նայեցեք այս երկրի վրա որտեղ դու այս մարմին մեջ գաբրիս այս մարմինը փապակներ ունի Տերևս եթե քեզ հարցնեմ ինչ է մեծակույն փապակդ հավանաբար գարկ բաներ նշես Երկինքի մեջ բոլորիս միացյալ մեկ փապակը ինչ վիդլա գիտեք Երգրբակենք եւ մեծարենք եւ ծարայենք մեր Տերոջ Հիսուս Քրիստոսին Եվ ասիկը ամեն մեկս ուրախությունով բիդենենք Ցեզիսի ինչ որ երկինքի մեջ բիդելա հիմքը ուրախությունը բիդելա ամեն բան ուրախությունով բիդելա Երկինքի մեջ բիդի ծարայենք բիդի փարապանենք բիդի օրտնենք Տերոջը եւ մեծ անունը բիդի կովենք Փառք իր սուրբ անվանը Իսկ գուզեմ նաեւ խոսիլ ցեզի վայրի մասին Հիմա եթե Երկինքի մասին եւ հավիդենական բնակարաններում մասին գուզենք դեղեցություն առնել հավանաբար երտանք հայտնության քրքին հայտնության քրքին 21-րդ գլուխն է եթե չսխալիմ այո 21-րդ գլուխը քիչ մի երկար է բաց պիտի գարտամ Բայց անգե առաջ մենք մեկ հատ ունենք նորեն վիդեոմը հաջիս եթե այդ վիդեո մեզի ցույց կտաս Ժորժետ շնորհակալ գլամ Նայեցեք քուրեր եղբայրներ, այնինչ որ հիմա տեսանք բոլորը մարդկային մտքով ծրագրված կծված պատրաստված է։ Լավ լուրը ինչ է գիտեք,
որ ասկե շատ ավելին պատրաստած է Հիսուս մեզ յուրաքանչյուրին համար այնինչ որ քու աչքը չդեսած այնինչ որ քու ագանչը չլսած եւ քու մտքիդ մեջ դակավին այդ խորուրդը չէ ինգած ասված զինք սիրողներուն պատրաստած է քույրեր եղբայրներ այնպիսի վայրը որ նկարագրությունը դժվար է մի քանի խոսքեր լա նոր երկինքի եւ նոր երկրի համար եւ լա նոր Երուսաղեմի համար սա էլ ասեմ որ այնինչ որ հիմա մենք գաբրինք այս երկիրը եւ այս երկինքը գսե ասոնք բոլորը պիտի անցնին եւ ասված նոր երկինք եւ նոր երկիր պիտի ստեղծի գարտամ ցեզի հայտնության 21-րդ գլուխը ահա նոր երկինքը ու նոր երկիրը դեսա վասնզի առաջին երկինքը ու առաջին երկիրը անցան եւ ալ ձով չգար նոր երկինքի ու նոր երկրի մեջ ձով չի գա Տերևս ասես օ ես վարժվեր եմ ինչ լավ է ձովը շատ հաճելի է ձով ունենալը եւ այլն գիտեք սա գսեմ որ այնինչ որ Աստված կպատրաստե մեր մտքերեն եւ մեր խորհուրդներեն անտին է վեր է Եվ գսեց ալ ձով չի գար Սուրբ քաղաքը որ նոր Երուսաղեմը դեսա որ երկնքեն ասծմե գիշներ ու իր էրգանը համար զարդարված հարսիմը բես պատրաստված ու երկնքեն մեծ սայմը լսեցի որ գսեր ահա ասծո խորանը մարդոց մեջ Անիգա հոմ բիդի փնագի եւ անոնք անոր ժողովուրդ բիդի լան եւ ասված ինք անոնց հետ բիդի լա իբրև անոնց ասվածը Եվ 9-րդ համարեն շարունակեմ 7 վերջին հարվածներով լեցուն 7 սկավառակները ունեցող 7 հրեշտակները մեկը ինձի եկավ եւ ինձի հետ խոսեցավ ու ասավ Եկուր ցուցնեմ քեզի հարսը Կարնուգինգինը Եվ հոգիով մեծ ու բարձր լերամ վրա դարավ զիս եւ ցուցուց ինձի սուրբ քաղաքը Երուսաղեմ որ երկնքեն ասծմե գիշներ Աստծո փառք ուներ Եվ անոր լուսավորությունը խիստ բադվական քարի նման էր ագնվանիի երևույթով հասպիս քարի պես Անոր բարիսպը մեծ ու բարձր էր 12 թռներ ուներ ու թռներուն վրա 12 հրեշտակներ գային թռներուն անունները գրված էին այսինքն Իսրայելի որդիներուն 12 ցեղերը Քաղաքին բարիսպը 12 հիմեր ուներ Անոնց վրա Կարնուգին 12 արաքյալներուն 12 անունները գրված էին Ինձի հետ խոսողը ցերկը ոսկի եղեք ուներ որբեսի անով քաղաքը եւ անոր թռները ու անոր բարիսպները չափե Քաղաքին բարիսպին հիմերը ամեն տեսակ բատվական քարերով զարդարված էին Առաջին հիմը հասպիս, երկրորդը շապյուղա, երրորդը գարգետոն, չորրորդը զմրուխտ, հինգերորդը եղնկնակար, վեցերորդը սարտիոն, յոթերորդը ոսկեկար, ութերորդը փյուրեղ, իներորդը դբազիոն, դասներորդը քրիսոպրասոս, 11-րդը հագինդ, 12-րդը ամեթովտ Եվ 12 թռները 12 մարգարիտ էին, ամեն մեկ թուրը մեկ ամփոխ մարգարիտ էր ու քաղաքին հրաբարակը մաքուր ոսկի էր թափանցիկ աբագիի նման անոր մեջ դաջար չդեսա վասնզի դեր ասված ամենագալ ու քարնուգը անոր դաջարն էին քաղաքը արևի ու լուսնի պետք չունի որ զանիգա լուսավորեն վասնզի աստծո փառքը զանիգա գլուսավոր է ու անոր ջրակը քարնուգն է Եվ ասկերը անոր լույսովը բիդի կալեն ու երկրին թակավորներ իրենց փառքը ու բադիվը անոր մեջ բիդի պերեն Լեզուս կթողա երբ այդ մարգարիտներու մասին կգարտամ մեկ կհաշվեմ Չեմ գիտեր այս երկրի վրա գա այս մարգարիտներ ոսկերիչներ աթամանտակորզեր գարձիկ ունիք ասուն ինչի մասին խոսին Մենք բան գիտենք աթամանտ գիտենք չէ Ամենեն աժանը աթամանտն է մեջը աթաման չէ հիշված Սոչա դավելի եւ գսե այդ գսե սյուները գսե մեյմետ մարգարիտ քարերեն այսինքն հոս երկրի վրա աթամանտ քարին արժեքը ուր է գիտեք թե մաքուրը լա եւ թե մեծը լա որքան մեծը լա եւ մաքուրը լա այդքան արժեքավոր գլա ինչ որ լսած ենք
հանկուցյալ Թագուհին Էլիզաբեթ Թագուհին ամենամեծ մարգարիտ ատաման քարերեն մեկը ունի որպես մադանի այս չափ է եղել Երևակայեցեք ամբողջ թուրմը ամբողջ սյունը Երուսաղեմի սյուները 12 սյուն ամեն մեկը մեկ մարգարիտ մեկ գդոր մարգարիտ քարե գիտնականներ հաշվարկած են որ այդ սյուներեն մեկ հատին արժեքը ներկա աշխարհի հարստութենեն շատ ավելի սուղ է շատ ավելի է Բոլոր աշխարհի հարստությունը մեկում դրած են եւ այդ մեկ մարգարիտը հաշված են, որովհետեւ չգարտացի ցեզի չափերում մասին գխոսի Երուսաղեմին բարիսներուն, չափած են եւ դեսած են, որ մեկ մարգարիտը այս աշխարհի հարստությունն են շատ ավելի է։ Ջամփաները, քեդինները դուրս ելեսն է ինչ է։ Զիֆտ է։ Հարցում արցնեմ մեկը ոսկի ունի իր վրա։ Վստահ եմ գամ Մադի տրածես կամ ուսիտ կախածես կամ ցերկի տրածես օրմա այդ ոսկիները դունը թրիր ասանք վրային գողկրդելով անցնից սիս ասես որ աման ինչ արժեք ունի որ չէ դերևս ալ սեյֆ ունիս անոր մեջնալ գբահես որտեվ գիտես որ չափ արժեք է երկինքի քեդինները ոսկի են Գսե արև եւ լուսինի պետք չի գա Աստված ինքը որպես լույս Հովանես Արաքյալ գսե Աստված լույս է ինքը որպես լույս որպես ջրակ որպես արև պիտի լուսավորե եւ մենք ոչ մեկ ադեն քիշեր պիտի չունենանք Դա քրկրականը այս է Այն բաները մեկը որ շատ կսիրես աս երկրի վրա քնանալը երկինքը քնանալ չի գա Քնանալ չի գա երկինքը Երկինքը միշտ պիտի ըլլաս միշտ արթուն միշտ եւ ամեն տեսակ փարիկները պիտի վայելես Եվ գիտեք երբ որ գխոսեր Երուսաղեմի մասին Երուսաղեմ քաղաքը գսե դեսա որ գիչներ Գիտեք շատ մը սուբկրոց ուսուցիչներ այս խոսքը վերլուծած են Երբ որ գսե քաղաք Գնշանագե որ ես եւ դուն լավ կհասկանանք ինչ է Եթե ես ասեմ քաղաք ինչ է Բիդեսես որ այն քաղաքը որ մենք իմասիտնի մեջը գաբրինք ինչ կա լերներ կա ծորեր կա քեդեր կան տուներ կան կորզարաններ կան ճաշարաններ կան թեատրներ կան սինեմաներ կան ամեն տեսակ ակտիվիտիներ կա Շատ մը սուրբ քրոց ուսուցիչներ կամ մեկնիչներ գսեն որ Երուսաղեմին քաղաքի մեջ գտնվող Երուսաղեմ քաղաքի մեջ բիդլա այն ինչ որ մենք այս երկրի վրա որպես մարդիկ ապրած ենք վարժված ենք վայելած ենք այսինքն ճաշարաններ այո բիդի ըլլան սինեմաներ այո բիդի ըլլան դերևս երթաս քու կյանքիդ մուվին տիդես մեկատ նայս բանի մեջ լիստի մեջ ասես մեկատ նայեմ Այս երկրի վրա ժամանակին ես ինչ հրած եմ Տիդելով ադենը տերևս ես ախ ինչու հոս ասվես սրիր Պետք է հոն չնեիր այս սխալը պետք է չնեիր Այս պան հոս օ շատ լավր երես աբրի Բիդի սկսիս քու գյանքը տերևս տիդելու Ես կհավատամ որ երկինքի մեջ այնպիսի պաներ բիդլան որ նույնիսկ մեր մտքեն չանստած Եթե ասի միտքս կանցնի ուրեմն ասկա ավելին գա Երուսաղեմ քաղաքը որպես քաղաք իջավ եւ քաղաք հասկացողության մեջ մենք շատ լավ գիտենք ինչ կնշանակե քաղաք երկրի վրա որտեվ թե երկինք պիտելա եւ թե երկիր պիտելա երկրի վրա Երուսաղեմը որպես մեր բնակարանը մեր քաղաքը հոմբիդի ելանք հավիդյանը սավիդենից եւ այս քեղեցիկ Աստծո ցերկերով շինված քաղաքը մեր բոլորին բնակարանը պիտելա Բոլորին բնակարանը պիտելա Եվ վերջին մտածումն ալ ասեմ ցեզի երկինքի մեջ Շատ լավ եւ ուրախ լուր ունիմ ցեզի Շատ ուրախ եւ լավ լուր ունիմ Գարտամ ցեզի որբեսի ավելի այսպես դպավորիչ լա Հալելույա հայտնության 7-րդ գլխուն 16-րդ համարը գսե Այսուհետև
ոչ պիտի անոթենան, ոչ ալ պիտի զարավին, ոչ ալ արևը կամ դակությունը անոնց վրա պիտի ինա, վասնզի քարնուգը, որ աթորի մեջ է, պիտի հովե զանոնք, ու թեպի գենթանի ճուրերու աղբյուրները պիտի առաջնորդե զանոնք, եւ ասված բոլոր արցունքները պիտի սրբե անոնց մե։ Եվ ավելի ուրիշ համար մնալ գար, որ եթե դեսնեմ այո Եվ ինք անոնց աչքերեն բոլոր արցունքները պիտի սրբե եւ ալ մահ պիտի չլա ոչ սուկ եւ ոչ աղաղակ եւ ոչ ցավ պիտի ըլլա ասկե հետո վասնզի առաջվան բաները անցան նորեն գարտամ եւ ինք անոնց աչքերեն բոլոր արցունքները պիտի սրբե հոն լալ չի գա աչքդ լույս հոն լալ չի գա բաճարը չի գա լալու բայց մեծ բաճար գա ուրախ լալու Հիսուս քեզի հետ է մեր աչքերն արցունքը պիտի ոչ սուկա պիտի չլա որովհետև հոն մահ պիտի չլա մամաս մերավ բաբաս մերավ չգիտեմ ամմոս մերավ չի գա հոնդեղը ամեն կսա հավիդյանս հավիդենից պիտի ապրինք ոչ սուկ ոչ աղաղակ եւ ոչ սա պիտի լա ասկե հետո վասնզի առաջվան բաները անցան ավելի լավ լուրը հոն հիվանդությունա պիտի չլա Ցավ պիտի չունենաս բոլոր անոնք որոնք եղբայրներ եւ քույրեր գիտեմ որ ոմանք ունիկ դժվարություններ առողջապահական ցավեր ունիկ գաղոթենք այո եւ դակավին երբեմն գունենակ եւ գշարունակվի ադիգա ցեզի լավ լուր մսեմ երկինքի մեջ այլևս հիվանդություն չի գա երկինքը հիվանդանոց չի գա երկինքը թեղարան չի գա երկինքը բժիշկներ չի գան ամեն մեկերնից մեկ բժիշկ պիտի լանք եթե պետք է լա որովհետև պետք է չպիտի ունենաս ովևէ մեկ թեղի եւ թեղորայքի Քու մարմինդ որ հիմա թերևս հիվանդությունով եւ թերևս շատ մծանրությունով լեցված է ես կհավատամ որ երբ որ երկինք երթաս ինչու համար աս բոլորը պիտի չունենանք գիտեք որովհետև փարավոր մարմինը պիտի հակվինք փարավոր մարմինը այս մեր երկրավոր մարմինը չէ Այսօր վրա հակված փարավոր երևույթն է ինչ որ Հիսուս հարութենեն վերջ հակվեցավ Երբ որ եկավ աշակերտներուն նայեցան ոգի գարձեցին սավ եկեք նայեցեք մարմին եւ ոսկորը Մարմին եւ ոսկորը կնշանակե որ շոշափելի է բայց արյուն չունի հավանաբար որովհետեւ արյունն է ցավ բաճարող արյունն է հիվանդություններու բաճար եղողը Մարմին պիտի ունենանք Փարավորը վրան պիտի հակվինք ես այնպես կգարձեմ սա իմ գարձիկս է վստահ մի առնեք Այն օրերուն նաև մեր ֆիզիկականալ փարավոր պիտի լա Տերևս քիչ մգշիրքետ կկանքադիս հավանաբար այդ օրերուն նի հարագազմ պիտի լաս Այսպես երգայինը հասակ քեղատեմ տեսակ Փանագիչներ երկինքի մեջ որ նկարներում մեջ ամենը քեղեցիկ դղաներ, քեղեցիկ աղջիկներ, հավանաբար անոնց մեկը լաս, ձերուկ երտաս եւ Հիսուսին հանդիպես եւ մեկ ալ դեսնես երդասար տեղար։ 25 տարեկան, թեմքդ նույնն է, բայց մարմինդ փոխվավ, փարավոր մարմինը հակվեց արվրան։ Նայեցեք ասոնք ես կխոսիմ, անշուշտ, ասոնց մեն ավելին գա։ Նորենս եմ, գուզեմ որ այսպես մտածեք, գարժե այս երկնքի համար, այս երկրավոր ժամանակին մեջ մենք ապրինք այնպես ինչպես որ մեզի հոն հասնե, այո։ Որովհետև մեմը գսկսի, մեր աչքերը փակել են ետք եւ անverջ հավիդյանս հավիդենից կլա։ Երբեք չեմ փափակիր, որ ոչ մեկերնից զրկվինք հավիդենականութենեն։ Բոլորս ալ հոնը լանք, բոլորս միասին լանք, Հիսուս մեր մեջը, սուրբերը մեր շուրջերը, մեր սիրելիները մեզի հետ, քիշեր եւ ծորեք փարապանելու եւ երկրբակելու իր անունը, մեծարելու իր անունը, Երուսաղեմի մեջ, Երուսաղեմ քաղաքի մեջ, ուրախանալու, ցնծալու, ամեն տեսակ խնջույքի բահեր ունենալու, գիտեք, խնջույք բառը որ գա, Աստվածաշունչի մեջ 187 անգամ խնջույքի մասին խոսի Նոր Երուսաղեմի մեջ խնջույք պիտի լա, այո պիտի լա Ամենին քաչալերող բաները մեկն է սուրբքի մեջ 187 անգամ խնջույքի մասին խոսի Նոր Երուսաղեմի մեջ խնջույք պիտի ունենանք
Բայց այդ երկնային խնջույք է։ Հոն բարոհիներ բիչի կան բարելու, գլգլակները տնեն փփ խմես, խմիչները, ալկոհոլները կինոնաս, հոն հավիդյանս հավիդենից սուրբ խնջույք պիտի ունենանք, քարնուգը մեզի հետ, փեսան մեզի հետ, եւ մենք որպես իր հարսերը իրեն հետ պիտի լանք։ Հիսուս ամեն մեկերնից պիտի նայի որպես իր հարսը։ Wow. Գփավե բոլորիս, գփավե ու գավերնալ։ Մի մտահոգ ֆիրանուր, որտեւ ինքը որտի Աստծո է, մեր Աստվածն է։ Երկինքը շատ փափակելի եւ շատ ցանկալի է։ Եվ գուզեմ որ ասի գամ միշտ մտքիդ մեջ, ամեն անգամ որ ասի եգրի վրա դժվարության է գանցնիս, նեղության է գանցնիս։ Հիշե որ օրմհոն ասունց մե ոյևէ մեկը պիտի չունենաս։ Նայր միայն հոնը լաս։ Միայն քու անցը դերոջ парքի ներգայության արչև կդար, ամեն բան կավրդ է։ Ամեն բան կավրդ է։ Անորոմար գիտեք հայտնության մեջ ինչ կսե Աստծո խոսքը եկեղեցիներուն ուղված կսե մինչև իմա հավատարիմ եղիր որբեսի քեզի գյանքի բսակը դամ հավիտենական գյանքի բսակը մինչև իմա հավատարիմ եղեք եղբայրներ եւ քույրեր քաչալերեմ ցեզի զորացեք ինչալ բարականեր ունիք որքանալ դժվարություններ եք անցնիք որքանալ ջնշումներ ունիք նայեցեք միշտ որ նույնիսկ ծովեզերքը չես տեսներ, քիծիր որ ծովեզերքը քեզի համար երկինքն է, եւ դու այդ ուղությամբ կերտաս, վստահ եղիր որ հոն կերտաս, երբ հավատարիմ կմնաս խոսքին, երբ հավատարիմ կմնաս դերոջը, երբ հավատարիմ կմնաս եկեղեցիդ, դերը քեզ մինչև ծովեզերք նավանկից կասնե, եւ երբ որ իրեն հետ կլաս, հավիդյանս հավիդենից կապրիս։ Who is excited to be there? Amen. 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 Անշուշտ չեմ պապակիր, որ այսօր վաղը երտակ մնացեք հələ մինչև որ դերը ու ժամանակը կա, երբ որ ինքը գիտե լավագույն բանը որ գրնալ ալ բոլորիս համար երբ երկրորդ գալուստը գլա։ Մահալ չենք տեսներ կփոխվինք։ Բիդի փոխվինք եւ հավշտակվինք։ Առաջ գսե մերելները Քրիստոսով մերելները հարություն բիդարնեն փոշին հողին բեչունի ասված անոնք հարություն առնելու ոմա ինքը ասված է հարություն բիդարնեն եւ երկրորդ մենք կսե որ ողջ ենք զինք պիտի թիմավորենք հավշտակվինք փոխվինք զինք թիմավորենք ամբերով եւ այնտեղ հավիդյանս հավիդենից անգևերջ գարչև ամփոփ 7 տարի նեղության շրջանը բիտ մտնա աշխարհ Սատանան ամեն տեսակ չարիքներ բիդենե ամեն տեսակ չարիքներ մարդոց որոնք կաբրին ամեն տեսակ պլաս Աստծո փարգությունը 7 տարիներուն անորոմար Աստված իր զավակները պիտի հավշտակե որ այդ 7 տարվա նեղության մեջ չլան 7 տարին վերջանալեն վերջ Սատանան պիտի գապվի 1000 տարի մենք որ երկինքն ենք զինք թիմավորեցինք ինչ պիտենք գիտեք պիտի շնանք երկրի վրա Երուսաղեմ ցիթենիաս լերան վրա պիտի շնագսե մենք ալհեդի պիտի շնանք 1000 տարի երկրի վրա պիտի թակավորենք առաջ որ երկինքը թակավորենք երկրի վրա պիտի թակավորենք արդարությունով Հիսուս Քրիստոս երկիրը պիտի թակավորե պիտի ղեկավարե եւ մարդոց ցույց պիտի դա որ այսպես կրնալ թակավորությունը երկրի վրա եւ տուն եւ ես իր գեներալները իշխանները հիմա ցեզի ագան չեն դարը ձուր աչքով գնային տունալ քրիստիան ես Հոգևոր ես խրփոքեզի Այն օրերուն թումբի դելլաս power-ը Մինիստրները դուք բիդելլակ երեք ընդրություններ եղան չէ Դուք ընդրված եք այդ օրերուն համար Դուք ընդրված եք այդ օրերուն համար Փառք իրեն 1000 տարի են վերջ Ետ մենք վեր բիդելենք Հիսուսին հետ Սատանան բիդ արցակվի եւ իդիկա աշխարհի վրա մնացած բոլոր մարդկությունը բիդի համոզե որբեսի Հիսուսի դեմ բادرազմին եւ գսե Հիսուս իբերնին գրագով զանոնք բոլորը բիդի զարնե եւ Սատանան եւ սուտ մարգարեն եւ քազանը բիդարնե եւ գրագե եւ ձուզումփե լիջի մեջ բիդի տնե ինքև իր հետևորդները որն է երկրորդ մահը Անգևերջ
Նոր երկինք եւ նոր երկիր։ Մեր chapter-ը կսկսի։ Մեր chapter-ը կսկսի։ Ուրախ ենք։ Ամեն, ամեն։ Դեր այս ուրախությունը ավելցնեք քույր երեխաներ եւ ցես հաստատեցեր հավատքի կյանքի մեջ։ Շնորհքը ձեր բոլորին հետ։